Քրիստինա ջան, ես լասը գալես, ոչ ելույթ չունես։ Հիասթափեցնում ես արդենս։ Հաջորդ։ Կրկին փորձի, հաջորդ անգամ լավ քարակի պատրաստիք։ Ես հասկանում եմ, որ ձեր լավ քով չկա, բայց մի ամենակամ մամարունակ դերեք։ Չէ։ Դուք որ չեք ամաչեք, ես ոչ չեմ։ Ուքեք։ Դուք ձեզնից ամաչեք, ձեզնից ամաչեք։ Լքեք, մաղուս կերք ամաչեք։ Ես որոշեցի։ Ես տեսնում եմ, որ որոշեցի դուք։ Տեսնում եմ։